Բարի ոչ ժողովուրդ, սարքում ենք այն փոքրիկ կասրուլայի մեջ, հիշում եք կասրուլաները։ Մակարոն ենք խաշում, գնացինք։ Տեսեք, ջուրը արդեն երում է, մեծն ենք վերցրել, մեջը ջուր ենք լցրել, աղ ենք լցրել, հիմա մակարոնն ենք լցնում մեջը։ Տեսնենք ոնց կեփի։ Այսօր ձվաձեղ են արել երեխեքը, սաղ նայեք դեթեն արել սրանց առաջ։ Չհազրեցինք նկարենք, վառած մատերը ես վերեմ լցնեմ։ Վերջ, ինձ թվում արդեն շատ կլինի, հիմա մի հատ խառնիչը բեր, չէտի շերեփնա, մյուսը բեր։ Շումովկան բեր, հետա, այդ դիմացնա շումովկան սերս, հա, բեր, մի հատ խառնենք, թվայ, խառնի, կամաց, կամաց խառնի, ահա, նույնա խառնում, ահա, սիրուն խառնի տղես, որ տակը չկպի ու թողնում ենք եպվի, տեսնենք ոնց կեպվի, վաո, դավայ, դե փակի, փակի, թող, հիմա կրիշկան փակի, բայց հենց անենք, որ չթափվի, բարձրանա, նա վերցրու կրիշկան, սիրելիս, ահա, հենա կրիշկան, հեսա, դուր, կամաց, տաքչի, չէ, տաքչի, ավայ, կիսափակարը, կիսափական են, որ չթափվի, սյա, ասիք որ ով է սա, վերջ ժողովուրդ արդեն եպվել է, հիմա կանցկացնենք բանով, քամիչով, ավելի ճիշտ քամիչով չեն կանցկացնի, ուղղակի այ տակա, այ տակա, ուղղակի սենց շումով կայով, կհանենք նոյի կոտկի գդենք, չէ, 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 դու արա, չէ, տաղայ, արա, արա, ինպես, լից, ու պրիմ տղեն, ամբողջը հանի, շատ հին երթա, գիտես իմա ինչ կուզեի, պատահական դու իմ զանգես, ասես շտարվում տարի, տանը մենակ եմ ես, գիտես իմա ինչ կուզեի, ձերը ժոգնա, լավայ տղես, ձերը ժոգնա, ահա գիտեն եղավ, լսի էլ էլ այն շատ եղավ, մի հատի մեջերը թող տղես, տենանք ինչ մնաց մեջը, տեսիք ինչ կա շատ այղը շողավ, որ իսկ ապա մի հոգու պորձյա ես, ավրեն կարակ կտնենք ու տղես ուտի մացունով, եթե դու էլ ես ուսուսուս համար է հիմա կեպեն կորևս, մա, նմա, սա, մերսի, որ նայցիք, ակա, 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 ակա